Ձեր կարծիքով ինչպես պետք է նշել Նիկոլ Փաշինյանի 50-ամյակը։ Արժանի մարդու համար արժեր նշել, բայց ինքը արժանի չի ոչ մի բանի։ Միշտ Նիկոլ Փաշինյանից հարցեր եք տալիս, պետք չի տալը։ Ինչ է իրենից ներկայացնում Նիկոլ Փաշինյանը, մի հատ է հարց եք տալ։ Ой, крепкого здоровья и справедливости, чтобы был мир, чтобы прекратились все военные действия и чтобы никто не страдал. Ոյ մամա ջան։ Ոչ մի տեղ։ Ես որ չեմ հավաքվում նշան։ Չգիտեմ։ Չեմ անում։ Մենակ երեսին թքելով։ 50-ամյակը Նիկոլ Փաշինյանի, այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Չեմ ուզում։ Կարող է սատկի միջև։ Ну, ինձ թվում է շատ լավ։ Այդքան բան։ Ոնց են նշում, լավագույն ձևով։ Ձեր կարծիքով ինչպես պետք է նշել Նիկոլ Փաշինյանի 50-ամյակը։ Բանկետներով, սև ու կարմիր իկրայով ու անպայման Աննա Հակոբյանը տեղում լինի։ Ես ինչ իմանամ։ Ես չգիտեմ, աղջիկ ջան։ Ես լենականցի եմ, չգիտեմ։ Լենականցի եք, չեք ճանաչում Նիկոլ Փաշինյանին։ Ճանաչում ենք, բայց Պետք ժողովուրդը պիտի սա որոշե։ Մենակին որոշելով չէ։ Ձեր կարծիքով ոնց նշենք Նիկոլ Փաշինյանի 50-ամյակը։ Չգիտեմ ասեմ, ինչ ա, ինչ ասեմ։ Դա կառավարությունը մտածե։ Մենք ինչ մտածենք։ Ոնց ուզում է թող նշեն։ Չգիտեմ։ Երկրի խաղաղություն լինի։